դուրս եկավ այս առաջին նախագահը, այս ընծրպիտ դեմքին, լատապան, հա ու կողքին ընծրպիտ դեմքին, 5-6 րոպե խոսեց ինչ-որ հիմար բաներից, մեր կոտը ֆրանսերեն խոսեց, մեր կոտը մեռած լեզվով խոսեց, մեր կոտը կիսամեր, հոգեվարքի մեջ լեզվով խոսեց, բայց ասեց, որ Հայաստանում ամեն ինչ շատ լավ է, ավելի լավ է, քան խորհրդային ժամանակներում, ասեց, որ մենք հիշում եմ այդ բառը, 5 միլիոն ռուբլի եմ վարձ ռուբլի երաշտում, դրա միջը հատկացրել ակադեմիային, որ գիտությունն ենք բանանում, տնտեսության համար ահռելի գումարներ են ծախսվում, և վիճակը ուղղակի կարելի ասել, որ լավ է, ու դուք ինչ եք, այսինքն ինչի՞ ասում ես սուտը, որ դուրս է, այդ միջանց քվոյ են, չէ, այդ պալետ է կոնկրետ, որպես աստված եկել են, որ ձեզ հետ բռնեին, այս նույն, չէ, իրան չէ, իրան ես էլ չեմ տես, թուրքայ, աման ճիշտ դես է, հիմա էլ կան,